Ռուսաստանի Դաշնությունում վաճառվող հայկական կոնյակի գրեթե 90%-ն անվտանգ չէ, իսկ արտադրանքի գրեթե 50%-ը պարունակում է ոչ ալկոհոլային սպիրտ, որը չպետք է լինի կոնյակի մեջ։ Այս մասին տասի փոխանցումը նշվում է Anti-Contrafact Association-ի և Ռուսաստանի կոնյակ, սպիրտ և ալկոհոլային խմիչք արտադրողների միության համատեղ հետազոտության մեջ։ Պարզաբանվում է, որ ուսումնասիրության համար ձեռք է բերվել ավելի քան 20 ապրանքանիշի կոնյակի 200 նմուշ հայաստանյան 10 խոշորագույն արտադրողներից։ Նմուշները ձեռք են բերվել Ռուսաստանի Դաշնային մանրածախ ցանցերի մեծ մասի խանութներից և հետազոտության հանձնվել գարեջրագործության, ոչ ալկոհոլային և գինեգործական արդյունաբերության համառուսական գիտահետազոտական ինստիտուտի անկախ լաբորատորիա։ Դրանցից 177-ում, այսինքն 89%-ում, 10 նմուշից 9-ում հայտնաբերվել են խախտումներ, իսկ գրեթե կեսում հայտնաբերվել են ոչ խաղողային ծագման սպիրտներ, իսկ խաղողի ծագման սպիրտները հենց այն են, ինչն ըմպելիքը դարձնում է կոնյակ։ Պարզվել է, որ ընդամենը 23 նմուշ է լիովին համապատասխանում չափանիշներին և Ռուսաստանի Դաշնության օրենսդրության, ասվում է հետազոտության մեջ։ Այդ կապակցությամբ Anti-Contrafact Association-ն դիմումներ է ուղարկել գլխավոր դատախազություն՝ Դաշնային մաքսային ծառայություն և Ռուսաստանի ալկոհոլային խմիչքների վերահսկողության մասին, Հայաստանի Հանրապետությունից ներգրվող ալկոհոլային արտադրանքի նկատմամբ լրացուցիչ հսկողության միջոցներ ձեռնարկելու խնդրանքով, հաշվի առնելով, որ այն ներգրվում է Վրաստանի Հանրապետության տարածքով։ Ինչպես նշվում է համապատասխան դիմումներում, Հայաստանից եկող կեղծ ալկոհոլային արտադրանքը պայմաններ է ստեղծում անբարեխիղճ մրցակցության և գների դեմպինգի համար։